թողեք հայ-իրանական սահմանը, Թեհրանի նոր առաջարկը Բաքվին ու Մոսկվային վերնագրի ներքո լրագիրը գրում է. Թեհրանը մտադիր է ավարտել իր տարածքում հյուսիս-հարավ միջազգային տրանսպորտային միջանցքի վերջին հատվածի շինարարությունը մինչև ռեշտ աստարա, հայտարարել է Մոսկվայում Իրանի դեսպան Քազեմ Ջալալին։ Հյուսիս-հարավը մուլտիմոդալ երթուղի է Սանկտ Պետերբուրգից մինչև Մումբայ, Հնդկաստան, նավահանգիստ 7200 կիլոմետր երկարությամբ։ Սա երկրորդ հյուսիս-հարավ մայրուղին է, որը պետք է անցնի մեր տարածաշրջանով շրջանցելով Հայաստանը։ Իսկ գլխավոր մայրուղին Վրաստան-Հայաստան Իրան-Հնդկաստան տորպեդահարում են Ռուսաստանը, Թուրքիան եւ Ադրբեջանը։ Այս ուղու իրականացումը կանխելու համար Ռուսաստանն ու Թուրքիան առաջ են տանում Զանգեզուրի միջանցքի գաղափարը, որը պետք է Իրանը կտրի Հայաստանից։ Ռեշտ աստարահատվածն ավարտելու որոշումը Իրանից Մոսկվային եւ Բաքվին հերթական առաջարկն է։ Հանգիստ թողեք հայ-իրանական սահմանը, կարծում է պարբերականը։ Մինչ այդ Իրանն առաջարկել է Զանգիլանից Նախիջևան միջանցք անցկացնել իր տարածքով, այլ ոչ թե Մեղրիով։ Էլ ավելի վաղ Բաքուն վրդոված էր, որ Խուդաֆերինի ջրամբարը հեղեղել է Զանգեզուրի միջանցքի պոտենցիալ հատվածը։ Ադրբեջանում Չինաստանի դեսպանը եւս հայտարարել է Զանգեզուրի միջանցքին աջակցության մասին, որ այն կարող է դառնալ մեկ գոտի մեկ ճանապարհ նախագծի մի մասը։ Հետո Չինաստանի դեսպանի հայտարարությունը սվաղվեց եւ Հայաստանում Չինաստանի դեսպանը հայտարարեց իր աջակցությունը հյուսիս-հարավ հայկական մայրուղուն, ճակերտավոր հայկական։ Նիկոլ Փաշինյանը, ով վերջերս այցելել էր Իրան, առաջնային էր համարել տարածաշրջանային հաղորդակցությունների զարգացումը, որտեղ առանցքային նշանակություն կունենան Պարսից ծոցից Սև ծով տրանսպորտային եւ մալուխային հաղորդակցության զարգացումը։ Նա ողջունել է իրանական կողմի հետաքրքրությունը հյուսիս-հարավ նախագծի նկատմամբ, հավելելով, որ Հայաստանի կառավարությունը պատրաստ է քննարկել Սիսիան-Մեղրի հատվածի միջազգային մրցույթին իրանական շինարարական ընկերությունների մասնակցությունը։ Չինաստանի պետխորհրդի վարչապետ Լի Կեցյանը Նիկոլ Փաշինյանին ուղղված շնորհավորական ուղերձում ասել է, որ չինական կողմը հայկական կողմի հետ պատրաստ է ամրապնդել զարգացման ռազմավարությունների համադրությունը։ Չինական նախագծի լոբինգ անում է հայաստանյան ընդդիմությունը։ Հայաստան դաշինքի պատգամավոր ազգային ժողովի տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հանձնաժողովի նախագահի տեխնացու Արմեն Գևորգյանն ասել է, որ մենք պատմական հնարավորություն ունենք դառնալու հյուսիս-հարավ միջանցքի մի մասը, հատկապես Քաջարանում թունելի շինարարության դեպքում։ Կարևոր է ակտիվացնել Իրանի հետ աշխատանքը ազատ տնտեսական գոտու ծրագրի շրջանակներում։ Միևնույն ժամանակ նա նշել է, որ այս բոլոր գաղափարները պետք է տեղավորվեն չինական մեկ գոտի մեկ ճանապարհ նախագծի մեջ։ Հայաստանը պետք է աջակցի նաև այլ տարածաշրջանային նախագծերին, օրինակ Ռուսաստանի եւ Վրաստանի սահմանին թունելի կառուցմանը։ Թուրք-ադրբեջանական գործողություններն ուղղված են Հայաստանին հյուսիս-հարավ նախագծից դուրս մղելուն, ասել է Հայաստան դաշինքի պատգամավոր Արթուր Ղազինյանը։ Մենք պետք է հասկանանք, պատրաստ է արդյոք Վրաստանը միանալ հյուսիս-հարավ տրանսպորտային միջանցքին մեր ուզած երթուղով։ Արդյոք մենք հնարավորություն կունենանք դեպի Աջարիա, հաշվի առնելով, որ այնտեղ Թուրքիան լուրջ ազդեցություն ունի, դեպի Փոթի ճանապարհ կառուցել, թե Վրաստանը կնախընտրի աշխատել Բաքվից եկող երթուղով, ասել է պատգամավորը։ Հիշեցնենք, որ հուլիսի կեսերին Եվրատլանտյան երկրների վեհաժողովում Միացյալ Նահանգները հայտարարեց մեգա նախագծի մասին, որը պետք է մրցակից դառնա չինական տրանսպորտային երթուղուն։ Իրանի բազմակողմ առաջարկը Հայաստանին 3 թե 3+3։ Առաջին ԵՄ հիշեցնում է, վարչապետ նշանակվելու կապակցությամբ Նիկոլ Փաշինյանին շնորհավորական ուղերձեր հղել Իրանի նորընտիր նախագահ Իբրահիմ Ռայիսին, որը օգոստոսի 5-ին իր պաշտոնամուտի արարողության առիթով Թեհրանում ընդունել էր Նիկոլ Փաշինյանին։ Շնորհավորական ուղերձում Ռայիսին խոսում է երկկողմ եւ ինչը եւս հետաքրքիր է բազմակողմ հարաբերության կարեւորության մասին, դիտարկելով դա աճող մարտահրավերների համատեքստում։ Անկասկած գլոբալ եւ տարածաշրջանային զարգացումների արագ ընթացքն առավել կարևորում է երկու երկրների միջև սերտ խորհրդակցությունները տարածաշրջանում խաղաղության եւ կայունության հաստատման եւ երկու ժողովուրդների բարեկեցության ու բարգավաճման նպատակով, ինչպես նաեւ ընդգծում բազմակողմ հարաբերությունների ընդլայնման անհրաժեշտությունը, հատկապես տրանսպորտի եւ էներգետիկայի ոլորտներում տնտեսական կապերի ամրապնդման ուղղությամբ։ Ընդ որում նկատենք, որ պաշտոնական հաղորդագրությունից մեջբերված այդ հատվածում խոսվում է բազմակողմանի հարաբերության հանգամանքը ընդգծելու մասին։ Ինչ բազմակողմ հարաբերություն է ընդգծում Իրանի նախագահը, հատկապես աճող մարտահրավերներին դիմակայելու համատեքստում։ Եթե դիտարկենք այդ հանգամանքը իրանյան Պարսից Սև ծով գաղափարի շրջանակում, ապա այստեղ առաջին եզրահանգումը բնականաբար կարող է լինել այն, որ Իրանի նախագահը առնվազն նկատի ունի Իրան-Հայաստան-Վրաստան գծի զարգացումը որպես նվազագույն հանգամանք, քանի որ այդ
գիծն ինքնին ավելի լայն արժեք ստանալու է թե Իրանից, թե Վրաստանից այն կողմ ձգվելու պարագայում։ Տվյալ դեպքում առնվազն հնարավոր է դիտարկել Հնդկաստանն ու Եվրոպան, եթե չխոսենք Չինաստանի մասին։ Մյուս կողմից Աֆղանստանի շուրջ ներկայ զարգացումները հարց են առաջացնում, թե որքանով է իրատեսական, որ միջինասիական ռեգիոնում կարող է հետաքրքրություն ներկայացնել Հայաստանով անցնող հյուսիս-հարավը, նկատի ունենալով ռեգիոնում ներկայիս մեծ անորոշությունը։ Դա անշուշտ որևէ կերպ չպետք է խանգարի Հայաստանի այդ ծրագրի շինարարությանը, որը պետք է առաջ մղեն մեծ ու լայն թափով, եւ որի հանդեպ իդեպ հետաքրքրություն ցուցաբերում է նաեւ Եվրամիությունը։ Հիշեցնենք, որ Եվրամիությունը Հայաստանին հատկացվելիք հնգամյա 26 միլիարդ եվրոյի օժանդակության մոտ 600 միլիոնը դիտարկում է հենց այդ ծրագրային ուղղությամբ, եթե իհարկե ֆինանսական օժանդակության փաթեթը դեկտեմբերին Եվրամիությունում արժանանա լիարժեք հավանության։ Տվյալ պարագայում, սակայն, մենք փորձում ենք հասկանալ, թե բազմակողմ հարաբերության ինչ ձևաչափ ու կազմ է դիտարկում Իրանի նախագահը Հայաստանի վարչապետին հղած ուղերձում, ընդգծելով դրա կարևորությունը ռեգիոնալ մարտահրավերների դիմակայության համատեքստում։ Նա խոսում է տրանսպորտի եւ էներգետիկ ոլորտի մասին։ Տրանսպորտը դիտարկելի է հյուսիս-հարավի շրջանակում, իսկ էներգետիկան, եթե խոսքը բազմակողմի մասին է։ Իրանը առաջարկ ունի Հայաստանին, թե խոսքն ընդամենը երկկողմ արդեն եղած պայմանավորվածությունները արագ իրականացնելու մասին է, բայց դա չի նշանակում բազմակողմ։ Ըստ այդմ Իրանի նախագահի շնորհավորական ուղերձում արտահայտված միտքը կարող է հարց առաջացնել, թե արդյոք Իրանը Հայաստանին ունի նաև էներգետիկ միջանցք ենթադրող առաջարկ, օրինակ նոր գազամուղի տեսքով, որը Հայաստանը կդարձնի դեպի Եվրոպա իրանական գազի արտահանման այլընտրանքային ճանապարհ։ Միևնույն ժամանակ տպավորություն է, որ այդ հեռանկարները քննարկվել են Թեհրանում Փաշինյան-Ռայիսի առաջին հանդիպմանը եւ այժմ շնորհավորական ուղերձում Իրանի նախագահը հիշեցնում է այդ մասին, սակայն այդ դեպքում, եթե գործ ունենք հենց այդպիսի ազդակի հետ, առաջանում է հարց. կա այսպես ասած հիշեցման կարիք, թե Իրանը բազմակողմ գործակցություն ասելով այսուհանդերձ նկատի ունի ոչ այն օրակարգը, որը պատկերացնում կամ ցանկանում է Հայաստանի Հանրության մի զգալի մասը, Հայաստանով իրանական ելք դեպի Եվրոպա, այլ Իրանի այն առաջարկը, որով թե պատերազմի օրերին, թե պատերազմից հետո Իրանը ներկայանում էր Կովկասի 3 երկրներին, թե Ռուսաստանին ու Թուրքիային, եւ որ ըստ էության ռեգիոնում այսպես ասած 6 երկրների 3 գումարած 3 տրամաբանությամբ գործակցությունը։ Իրանը համենայն դեպս այդ առնչությամբ ներկայացրել է իր պատկերացումը, իսկ այլ պատկերացում որոշակիորեն ոչ։ Այսպիսով Թեհրանը առավել շահագրգիր է առաջ մղելու 3-ի Իրան, Հայաստան, Վրաստան, թե 3 գումարած 3 բազմակողմ պատկերացումը։ 3 գումարած 3 տրամաբանությունը չի կարող համապատասխանել Հայաստանի պատկերացումներին ու շահերին, միանգամայն պարզ պատճառով։ Այդ ձևաչափում Թուրքիան ու Ադրբեջանը լինելու են բավականին գերակա տանդեմ, ինչի վերաբերյալ Երևանի ու Թեհրանի մոտեցումները ռազմավարական իմաստով կարող են ունենալ ընդհանրություններ, սակայն տակտիկական առումով դրանք կարող են լինել դժվար համադրելի։